Լինել հայ զինվորի կողքին, ոգեշնչել նրան ու պաշտպանել հայրենի երկրի սահմանները։ Ահա այս առաքելությամբ է, որ ավելի քան 5000 անդամ ունեցող Երթվյալ ազատամարտիկների միության 150-ից ավելի ներկայացուցիչներ պատրաստվում են ճանապարհ ընկնել դեպի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Վերջին շրջանի լարվածությունն ու սահմանային միջադեպերը առաջին գծում կրված հերոսներին պարտավորեցնում են կրկին լինել սահմանին ու թշնամուն հասկացնել, հարկեղած դեպքում պատրաստ են նորից կռվի ելնել։ Երթվյալ ազատամարտիկների միության հենց կազմավորումը ի սկզբանե իր առաքելությունը ուներ, առաքելության հիմքում ընկած էր լինել սահմանում մեր զինվորի կողքին, երկրի սահմանների պաշտպանության գործին հավատարմորեն միշտ կցված լիներ և երկրի անվտանգությանը։ Այսօր, եթե սահմանում արդեն իրավիճակը մի քիչ լարված է, բնականաբար մենք պիտի շարժվենք մեր առաքելության ուղիով, այսինքն գտնվել մեր զինվորի կողքին, նրան ոգեշնչել մեր հաղթանակի նոտաներով ժամանակին տարված, դա է հիմնականում գերխնդիրը մեր։ Յուրաքանչյուր հոգով նվիրված, այ պարտավորական հանրապետության, իր երկրի անվտանգությանը և նրա սահմանների անձեռնման խրության համար։ Եվ քանի որ իրավիճակը բարդանում է, քանի գնում Հայաստանի սահմանամերձում, ինքնաբերաբար փորձ ունեցող մարտական ուղի անցած տղաները իրանք պատրաստակամություն են հայտնում, որպեսզի միասնականները նորից դուրս գան, կանգնեն զինվորի կողքին և թերևս զինվորից առաջ։ Ամենակարևորը ուզում ենք մենք թուրքին հասկացնել, որ մենք ամբողջ ժողովրդով համախմբված ենք Արցախյան հարցի շուրջ։ Գնալու նպատակը մեր երեխի կողքին ընկնելն է, իրանց ցավը, հոգսը կիսել է, բարոխերը մեր սահմանները պահել է։ Ասված չանի կռիվը լինի, մենք այրան ծարավ չունենք, բայց թող թուրքերն էլ իմանան, ադրբեջանցիները թող իմանան, որ մենք ամեն րոպե պատրաստ ենք մեր սահմաններին, մեր երկրին տեր կանգնելու։ Ճանապարհ ընկնելուց առաջ ազատամարտիկների հետ հանդիպելու է եկել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ ԲՀԿ առաջնորդի հետ զրույցում ազատամարտիկները նախ իրենց խորը զայրույթն ու վրդովմունքն են հայտնում, կասեցում շարժման ակտիվիստ ԲՀԿ քաղխորդի անդամ Արտակ Խաչատրյանին առևանգելու և դաժան ծեծի ենթարկելու վերաբերյալ։ Նրանց գնահատմամբ կատարված բռնարարքը ոչ այլ ինչ է, քան երկրում տիրող ամենաթողության ու անպատժելիության ցայտ ու օրինակ։ Միության հիմնադիր նախագահ Ռուբեն Գևորքյանը Գագիկ Ծառուկյանին տեղեկացնում է, որ ազատամարտիկները այս պահին ցանկություն ունեն մնալու Հայաստանում և միության 5000 անդամների հետ միասին հետամուտ լինելու բռնության վածահայտմանն ու մեղավորների պատժմանը, սակայն Գագիկ Ծառուկյանը հորդորում է նրանց մեկնել Արցախ ու կատարել իրենց առաքելությունը, խոստանալով, որ բոլոր մեղավորներն անպայման ստանալու են իրենց արդարացի պատիժը։ Որը մենակ իրանք չէ, 3000-ավոր զանգեր մարզերից, ռայոններից, որ գիշերը կան, ես ասվեմ, ամեն ինչ բարձր մակարդակով կարգավորվի, նա մեր թիմակից նա եղե, ես ասվեմ, ամեն ինչ անելու ենք, մեր թիմակցի պատիվը մեր պատիվն է, իսկ եթե մարդիկ դարանակ կալաս, չգիտեմ, մասկեքով, թաքուն, պետք է բացահայտվի, իմանա, որ նա ամենա ազգի թշնամիները այդ տեսակ մարդիկ են։ Իսկ հիմա քո այդ միությունը ինչքան է։ 5000 մարդ ունեն, ամբողջ գիշեր 5000-ը զանգ-զանգ չեն բանում են, մնում են, հարցը կարգավոր ենք, ասում են բոլորը վրտոված են, բարձ ազգը։ Անդրադառնալով ազատամարտիկների Արցախ մեկնելու և հայ զինվորներին ոգեշնչելու ցանկությանը, Գագիկ Ծառուկյանն ընդգծում է. «Դուք բոլորը արժանապատիվ ու հայրենանվեր գործ եք կատարում, ինչը մեծ պատիվ ու հպարտություն է յուրաքանչյուրիդ համար. Շարունակեք նույն ոգով ու նվիրումով, քանի որ հայրենիքն ունի ձեր կարիքը»։ Այսօր ամենակարևորը, ասեմ, ամենակարևոր խնդիրը Ղարաբաղի խնդիրն է, որ աշխարհի ամեն մի հայ դա պատմի խնդիրն է։ Գործեք անում, լավ գործեք անում, բարով խելով գնացեք, որը դա պետք է, գիտեք, որ դա մեր ազգին ապետ, զինվորներին ապետ և դուխ տալու համար, ոգևորելու, որ ամբողջ Հայազգը Ղարաբաղի համար կանգնած է։ Իմացեք, որ միշտ ձեր կողքին եմ, ամեն ինչով դուք արժանապատիվ գործ եք անում, որպես Հայազգի զինվոր, դա բոլորն էլ գիտեն, գնահատում են, մեծարում են, ու դա պատմական գործ է, ես ասեմ, ամեն մեկն էլ իր համար հապարտություն է, և իր ընտանիքի համար, և ազգանունի համար, և մեր հայ ժողովրդի համար։ Ամենակարևոր ճիշտ գործն եք կատարում։ Քանի որ ուզում են անպայման մեր երթվյալները Ջաբրայելի դիրքերում լինեն, ասկերանում լինեն ու դա նաև ընդեղի պահանջն է, որպեսզի ոգեշնչեն տղաներին, զինվորներին, մեր հաղթանակի նոտաներով, դրանից հետո մենք գիտենք Շամշադինում էլ, Տաուշի շրջանում էլ լարված իրավիճակը, պարզապես որ արդեն ծրագրավորված էր Ղարաբաղ գնալը, գնում ենք Ղարաբաղ, մի քանի օրից հետո կվերադառնանք ու անմիջապես մենք կուղևորվենք Տաուշի շրջանում։ Ձեզ բարի ճանապարհ։ Ոստենց բարբերաբար։
Ազատամարտիկները ձեռնունայն չեն գնում դիրքեր, առաջնային անհրաժեշտության այս ապրանքները սահմանն անառիկ պահող զինվորների համար են։ Որքան էլ շատ լինեն մեր ծրագրերն ու դրանք իրականացնելու ձգտումը, միևնույնն է, ոչինչ անել չէր հաջողվի, եթե չլիներ ձեր անվերապահ աջակցությունը, դիմելով Գագիկ Ծառուկյանին ընդգծում են ազատամարտիկները։ Ձեզանից էլ հոգաչափ շնորհակալ ենք, Զաթո, ինչի՞ մարդ, քո թիմն է, մենք մի թիմ ենք, ինչ ասեմ, ես հնարավորությունը, որ ստեղծել ես գնալու բան, ես ինչ ասեմ, աշխարհը, մեր համար են սահմանում կանգնած զինվորի համար են, ծավալ տալ։ Ուրեմն ասեմ, ամենակարևորը, որ մենք կարողանանք պայմաններ ստեղծել, հնարավորություն ստեղծել, որ Ղարաբաղի խնդիրը խաղաղ պայմաններով կարգավորի, բանակցային կարգով, դա իրոք հպարտություն է, որ այսօր մարդիկ իրենց Ղարաբաղի համար, որը մինչև այսօր էլ կռվել են, անկախացել են, ազատագրել են, այսօր պատրաստ են մինչև դա իրականացումը տեսնել, բայց ամենակարևորը նորից եմ ասում, պետք է մենք կարողանանք խաղաղ բանակցային կարգով դա լուծել, իսկ դրա համար միայն ու միայն հարկավոր է, որ ուժեղ պետություն, զարգացող տնտեսություն, երբ որ ուժեղ պետություն եղավ, զարգացող տնտեսություն եղավ, արդեն բոլոր բանակցային, խաղաղ բանակցային կարգով պետք է կարողանանք, մենք այդ ուղու վրա ենք, այդ ճանապարհի վրա ենք, այնպես որ ամեն ինչ լավ լինի, ձեզ բարի ճանապարհ, ազնել հպարտա, որ կան մարդիկ նվիրաններ, ազգի զինվորները, որ միշտ պատրաստ են, իրենց երկրի, իրենց ժողովրդի, իրենց ժողովրդի անվտանգությունը պահելու համար, իրենց սահմանները պահելու համար, իրենց կյանքը նվիրելու հանուն ազգի, հանուն սահմանը, դա միայն հարկավոր է գնահատել ու մեծարել, ոչ մի բան չանտեսել, այդ մարդ ավելի ոգևորված է լինում, ամեն գինի ճիշտ գործի համար է գնում, հալալա ձեզ, ապրեք, բարի ճանապարհ, բարի վերադարձ, շնորհակալություն։ Հերոս ազատամարտիկները հայկական երկրորդ պետության առաջին գծում կլինեն մի քանի օր, իսկ վերադարձից անմիջապես հետո երթվյալ ազատամարտիկների միության ներկայացուցիչները կայցելեն նաև Տավուշի մարզ։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։